մեծ ցանկություն կա, որ հաջողվի, որովհետև ներկաներս ահավոր են։ Արդեն մի քանի օր է, ինչ Բագրատ Սրբազանի առաջնորդած երթը հասել է Երևան և պահանջում են Փաշինյանի հրաժարականը։ Այս արդի Վարմուլ լրատվականը հարցախույզի միջոցով փորձում է պարզել քաղաքացիներին, թե ինչ են կարծում նրանք։ Արդյոք կհաջողվի ինչ-որ բան փոխել, թե ոչ։ Հույս ունենք, որ կհաջողվի, չգիտեմ։ Համենայն դեպս հույս պահենք։ Դուք աջակցում եք։ Անպայման։ Ինքը շատ լավ մարդ է, ես իրեն ճանաչում եմ։ Հա՞։ Կհաջողի ինչ-որ բան փոխել։ Ինձ թվում է, այո։ Չէ, ինչ-որ բան չի փոխվել ինձ հետը, չեմ կարծում, որ կստացվի, քանի որ այն քրիտիկական մասան, որը որ կար 2018 թվականին, հա, դա ես ամենայն դեպս չեմ տեսնում, ինչ-որ ակնհայտ է 18 թվին, այդ ինքնաբուխված է, մենք իրականում տեսել ենք, կոնկրետ ես տեսել եմ 2018 թվականին, որ իրականում ինքնաբուխ է, իսկ ես զանգվածը չեմ կարող ասել, որ կարող է ժամանակի ընթացքում դառնա այն աստիճանի, որ գա բերի հասնի իշխանապողության, դա կարելի ասել բացառվում է։ Ոչ, նշանակ ոչ, չի ստացվի, որովհետև նախ մարդիկ են քիչ ցուցարարներ, հետո այդ հասարակական պահանջը չեմ տեսնում համնային դեպս, այսինքն կարիքը կա, պետությունը գլորվում է ձորը, բայց մարդիկ ոնց տեսնում եք, այդ տեսնես, որ այդ անգամ էլ ոչ մի բան չի փոխվի։ Դուք աջակցում եք։ Այո, այո, դա սենց ասեմ, բողոքին եմ աջակցում, բայց չեմ պատկերացնում, որ Բագրատ Սրբազանը դառնա Հայաստան Հանրապետության վարչապետ, էլի։ Ոչ մեկից ոչ մի բան չտեսանք, էլ էս մարդը քաղաք մաղակը սիրունացնում, ինչ ասեմ, աղջիկ ջան, Աստված տա լավ լինի, մեղք է ժողովուրդը, մեղք։ Ինչ եմ անում։ Սրբազանի սատարում եք։ Ես ոչ Շենյան, ոչ Էսյան, չգիտեմ ումյանից, մեկա Էսյան էլ գնանք մերոնք են, Էյան էլ մերոնք են, ինչ ասեմ, ժողովրդի դեմքին մի քիչ ժպիտ ցանկություն կա տենալու, տենանք կլինի, թե չի լինի, մնացած արդեն հեղափոխություններից օգնել ենք, տենց ասեմ, պտի աշխատենք, մենակ աշխատելով մեր երկիրային խելքի կգա, էլ տենց հեղափոխություն, փոփոխություններ, շատ ենք փոփոխությունների գնում, էլի, իմ կարծիքով, ես դեմ չեմ, էլի, ոչ մեկին, ուղղակի պետք է, չգիտեմ, ազգովի աշխատենք, խոսալու փոխարեն։ Մի քիչ շատ տհաս մարդիկ կան, որ չեն հասկանում այդքան բան, դներեն, հներ նորեր են բան անում, կիսում իրարից, բայց այդ բանը չի կարել, էլ, ես մենակ իրանց հարց եմ տալիս, ասեմ, ձեզ սրանք ինչ են արել, չունեն պատասխան, իրանք արդեն հիշում են, բայց իրանք, չէ, ես կողմ եմ, հլը երեկել եմ մասնակցել։